Նոր Քմարաշում կոյուղաջրերը մի քանի ամիս է հոսում են փողոցով, լցվում շենքերի բակ։ Ամիսներ առաջ մասնագետները եկել, տարածքը գծագրել, մի քանի խողովակ են առանձնացրել ու անվերադարձ գնացել։ Գարեգին Հովսեփյան փողոցի բնակիչներն ամեն օր են առնչվում նույն խնդրին։ Ձևի ջուր քաղաքում ոչ մի տեղ չկա։ Ոչ մի տեղ չկա այդ կոյուղը։ Եվ Վիոլային են դիմել, եւ քաղաքապետարանին, եւ թաղապետարանին։ Տեսա, նույն կարգավիճակը ոնց կա, տենց էլ մնացել այս 7.5 ամիս։ Ոչ միայն խմելու ջրի, այլև կոյուղու հարցը Երևանում կարգավորում է մասնավոր Վեոլիա Ջուր ընկերությունը։ Մեր նկարահանման պահին Վեոլիայի մասնագետները տարածքում աշխատանքներ էին անում։ Վերանորոգում էին ոչ թե վթարված կոյուղին, այլ խմելու ջրագիծը։ Ամբողջ կեղտաջուրը լցվել էր բաժանարար փոսը։ Աշխատակիցները հրաժարվեցին խոսել, մեր զանգերին էլ գրասենյակից չպատասխանեցին։ Շատ հաճելի է, մանավանդ որ պլյուս 42 աստիճան շոգին էս հոտը ավելի կրկնապատվում, եռապատվում, քառապատվում է։ Մեքենան էլ էստեղ ենք կանգնացնում, մեջով անցնում ենք, հետո սալոնին է մտնում այդ ջերոտ ոտերով այդ հոտը, մի խոսքով ամենաանմարդկային պայմանները։ Հարևանությամբ գործող բուքմեյքերական ընկերության աշխատակիցները գարշահոտությունից խուսափելու համար մի քանի անգամ իրենց միջոցներով են կեղտաջուրը հեռացրել, բայց ապարդյուն ջուրն անդադար հոսում է։ Դե բնականաբար հաճելի չի շատ տաճա ու երկար ժամանակ է բավականին լուծում չի տրվում։ Նոր Քմարաշ վարչական շրջանի ղեկավարի տեղակալը նշեց, որ խնդիրն իրենց ամենօրյա ուշադրության կենտրոնում է։ Փողոցի տվյալ հատվածը Վեոլիա ջրի քարտեզում չկա եւ իրենք իրենց միջոցներով են փորձում մինչեւ խնդրի հիմնական լուծում գտնելը տեղային լուծումներ տալ։ Կեղտաջուրը 10 օրը մեկ մեքենաներով հեռացնում են։ Գարեգին Հովսեփյան փողոցի այդ հատվածում բացակայում է կոյուղատար համակարգը։ Վեոլիա ջուրը մեզ տեղեկացնում է, որ ինքը այդտեղ սպասարկող դիտ չունի։ Մասնավորները պնդում են, որ ժամանակին այդտեղ ինչ որ կոյուղատար համակարգ գործել է եւ ինչ-ինչ խնդիրներով ժամանակին շինարարություններ են արվել եւ գիծը կտրվել է։ Մեր կողմից բազմիցս կանման աշխատանքներ կատարվել են, փորձել ենք վտարավերականգնողական աշխատանքներ կատարել, բայց ըստ էության գիծը չենք էլ կարողացել գտնել։ Սերգեյ Սարգսյանը տեղեկացրեց, որ խնդրին ամբողջական լուծում տալու համար հայտարարել են նախագծման մրցույթ, որ Հովսեփյան փողոցից մինչև Արմենակյան զրոյից նոր կոյուղատար համակարգ կառուցվի, թե ինչ ժամկետում այն կկառուցվի, հավանաբար պարզ կլինի մրցույթի ավարտից հետո։ Հովհանես Վարդանյան, Արման Թովմասյան, Լուրեր,